Շաշն, շնորհակալություն, որ բարի երեկո բոլորին, ուրախ եմ, որ շաբաթօրով նույնիսկ այժմին համաձայնվել եք միանալու և քննարկելու։ Ես Թևանն եմ, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավարն եմ, արմատներով արցախցի եմ, չգիտեմ, միգուցե շատ դեպք քիչեք, որ նաև առիթեմ ունեցած ազգային ժողովի պատգամավոր լինել, Արցախի ներկայացուցիչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 97-ից 99 թվականներին եմ աշխատել, այնպես որ ինքս անձնապես որևէ իմաստով փախստականի կարգավիճակ չունեմ, բայց արմատներով Ստեփանակերտի եմ, կյանքն հենց ա դասավորվել, որ ինչ-որ մի ժամանակում ստիպացան եղել Երևանում ապրել, այստեղ եմ իմ երկրորդադրության գործունեությունը ծավալում, և մշտապես այս խնդիրը նույնիսկ մանուկ ժամանակներից ա սկսած 90 թվականից մեր ընտանիքում կար, քանի որ արմատներով շատ բարեկամներս Բաքվից են եղել, և բնականաբար տարբեր տեղերի պատմություններն է լսելով, ինձ չէի կարա երբևէ հեռու պահի այս խնդրից գործնեության շրջանակներում։ Տիկին Ավագյանի հետ, եթե չեմ սխալվում, նույնիսկ մինչև պատգամավոր դառնալուց ենք աշխատել, երբ որ ազգային ժողովում եմ եղել, այն ժամանակ եմ փորձել միշտ իրենց խնդիրները բարձրաձայնել և ներկայացնել, հազարավոր հաջողություն ու անհաջողություններ ենք հասել նորմալայնիվ այդ ճանապարհին, մինչև եկել էր այս տարի, հասկանալով, որ Հայաստանում նաև իշխանությունները պատրաստ են բաց լսել խնդիրները, չխուսափել խնդիրների բարձրացումից և ներկայացումից, և դա այդ միասին փնտրեն քայլեր առաջ գնալու, մի գաղափար էի մտածել, որ անպայման հունիսի 20-ին միջազգային մեծ կոնֆերանս կազմակերպենք Հայաստանում ներված բոլոր փախստականներին։ Նա հասկանալի է, որ փախստական բառը ասելով մենք իսկապես հասկանում ենք Ադրբեջանից փախստականների, ինչի ոչ շատ ժամանակ այնքան չենք խոսացել տեղահանվածների մասին, որ նույնիսկ մոռացել ենք, հա, որ մենք իսկապես օրինակ Արցախի տեսակետից ունենք տեղահանվածներ, որոնք Շահումյանի և Գետաշենի շրջանից են, իսկ նույնիսկ Հայաստանի մասին, երբ որ խոսում են, Արցվաշենի մասին այնպես են ողանում մեկ-մեկ, որ չեն հասկանում, որ ասենք իրանք էլ են տեղահանվածան, ներքին տեղահանված մարդիկ են, էլ չասեմ, որ նաև Նախճեվանի սահմանի հետ կապված և Տավուշի սահմանի հետ կապված շատ գյուղերում մարդիկ ստիպված տեղափոխվել են Երևան, բայց խնդիրը այնպես չի քաղաքականացվել, չի դրվել, որ չեն էլ հասկացել, որ մարդիկ գյուղերը լքում են այդ շատ ժամանակ անվտանգության խնդիրներից։ Հետո կյանքը այնպես դարձավ, որ մենք ունեցանք երկրորդ տալիքը Իրաքից, այդ միասին Սիրիայից, աստված գիտի դեռ ինչեր է լինելու, բայց այս ամենը իրար իմի բերելով, լավ ու վատը մի կողմ դնելով, մոռանալով անցյալի սխալները ոչ թե չտասեր չսովորելու տեսակետից, այ պարզապես ասելու ինչի դա տենց եղավ և միայն դրա մասին խոսալ, փորձեցի առաջ նայել, և այդ ժամանակ հարց բարձրացեցի և միգրացիայի ծառայության հետ և ՄԱԿ-ի փախստականների խմբի հետ, որ կազմակերպենք մի մեծ միջազգային կոնֆերանս, նվիր փախստականների միջազգային օրը, և մի գաղափար էր միշտ մոտս պտտվում, որ եթե բոլոր ուժերը, ներուժը ինքնակազմակերպման իմաստով միավորվեր մեկ հարթակի մեջ, ապա այդ ձայնի հզորությունը, լսելությունը ավելի բարձր է լինելու, քան թե առանձին-առանձին տարբեր ՀԿ-ներ փորձեն տարբեր խմբերի հետ տարբեր ուղություններով աշխատեն և դրա մեջ չլինի համակարգում։ Եվ այդտեղ ծնվեց գաղափարը ձևավորելու հայկական փախստականների հարթակ, կամ անգլերեն ասած Armenian Refugee Platform, որը ինչ-որ չափով ի սկզբանե կլինի վիրտուալ, քանի որ մենք պետք է կարողանանք իմի բերել և բոլոր խնդիրները գույքագրել, սկսած շատ մարդկանց, ովքեր որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, Եվրոմիության տարբեր երկրներում են, Ռուսաստանի տարբեր նահանգներում են, Հայաստանի, Արցախում, և այս բոլոր տեսակետներից ի սկզբանե որևէ մի ֆիզիկական կառույց միգուցե և չերել պատրաստ լինի և աշխատի, դրա համար երբ որ Տիկի Մարիամի հետ և Արտուրի հետ հարցերը քննարկում ենք, իմ համար շատ հետաքրքիր էր, որ նաև ձեր հետ այսօր այս փոքրիկ հնարություն ունենամ ներկայացնելու այդ գաղափարը, հույսով եմ, որ և Արտուրը և Տիկի Մարիամը ապագայում կօգնեն ձևավորելու
նաև այդ վիրտուալ հարթակը գույքագրելու բոլոր խնդիրները, ներկայացնելու այդ խնդիրները նորովի տեսակետից, եւ այդ իմաստով շատ ուրախ կլինեմ, եթե այսօր բաց եւ անկաշկանդ բոլոր ձեր խնդիրները ներկայացնեք։ Ես հասկանում եմ, որ շատ ժամանակ մարդկանց խնդիրները կարող ալինեն անձնական կամ յուրահատուկ դեպք, բայց միևնույնն է պետք է կարողանանք դրանք համակարգել, ինստիտուցիոնացնել, ներկայացնել, ինչպես սոցիալ-տնտեսական ուղղվածության խնդիրների իմաստով, ինչպես ինտեգրացիոն, մարդիկ կան ունիսկ լեզուների, լեզվի կարող խնդիր ունենան, հա, ինտեգրվելու իմաստով գնալով, մշակութային խնդիրների հարց կարող ձևավորել, թե ինչպես ենք անելու, եւ դրա հետ միասին, ինչպես Արտուրը ներկայացրեց, քաղաքական եւ պանջատեյական ուղղության խնդիրները, որտեղ բնականաբար այսօրվա Հայաստանի իշխանությունները պետք է աշխարհին եւ բոլոր եղած միջազգային կառույցներին կարողանան նմանատիպ պահանջով հանդես գան, որտեղ շատ խնդիրներ չի լուծվելու միայն Հայաստանի ներքին ռեսուրսներով, այլ պետք է նաեւ միջազգային օժանդակությամբ եւ միջազգային տարբեր ինստիտուտների կողմից ներկայացվեն։ Ես մեկ անգամ եւս իմ ուրախությունը ու գոհանակությունը ցամ հայտնում այս նախաձեռնությանը հրավիրելու մասնակցելու, հուսամ, որ իսկապես ձեր բոլոր արտահայտած մտքերը հնարավոր կլինի հավաքագրել, գույքագրել, եւ եթե փոչիս միանան Արտուրն ու Տիկի Մարիամը փոքրիկ տես նախաձեռնողական խմբով հանդես գանք, միգուցե քայլ առ քայլ, ինչպես ասացիք, սա չլինելու առաջի եւ վերջի հանդիպումը, բայց կլինի առաջի եւ դրա հետևից շարունակվող բոլոր հանդիպումներին, խնդիրները այնքան հասունացնենք, երբ որ մենք զգանք, որ իսկապես կարողանում ենք համախմբել շատ մարդկանց, մեկ ձայնով հանդես գալ եւ կարողանանք իրական ձայնով հանդես գանք։ Երբ որ ասում եմ իրական, դա հենց այն իրական մարդկանց քանակն է, ովքեր որ կան եւ իրենց խնդիրներով, որոնք իսկապես կյանքի վրա հիմնված խնդիրներ են, իսկական պատմություններով։ Մենք պատմությունը պետք է կարողանանք իրականությունը ամրագրենք, որ թույլ չտանք նաև ձևավորեն։ Արտուրը շատ հետաքրքիր մտքեր ասեց, որոնք իմ մոտ միանգամից ձևավորեցին, որ երևի ամեն ինչ պետք է անեմ, որ փորձենք մի հատ մեծ կայք ձևավորենք, միգուցե հենց այդ հայ-պաքստանների հարթակի կայքը լինի, որտեղ այդ քույտ ասած պատմություններ, քարտեզներ, նկարներ, իրական երևույթները այնպես ամրագրվի, որ որևէ մի անգամ Ադրբեջանի տեղեկատվական պատերազմի գործիքակազմը չկարողանա ի վերջո հեղաթուրի, եւ նույնիսկ մենք հետո չկարողանանք գտնել եւ մեր մարդկանց եւ մեր պատմությունները եւ ունենանք այդ իրականությունը ներկայացնելու հնարություններ։ Այս ամենի վրա հուսան, որ միասնական աշխատանք կկատարենք, եւ ես պատրաստ եմ լինելու եւ իմ անձնական ռեսուրսները եւ ինչքան որ կարողանամ բոլոր եղած իմ կապերս օգտագործել եւ նպաստ եւ իշա այս գաղափարի առաջ տանելուն միասին աշխատելու։ Շնորհակալություն Արտուր ջան, եւ շնորհակալություն եւ բոլորիս արդյունավետ աշխատանք եմ մաղթում։